տեսանյութը, որը տարածված է, որ դրա մասին գիտեմ, դուք հարցնելու եք, միանգամից ես այդ հարցին պատասխանեմ, եւս մի քանի հայտարարություն, որից հետո իմ փաստաբանները իրավական առումով հնարավորինս կներկայացնեն, որովհետեւ գիտեք, նախաքննական փուլում ենք ու չեն կարող նախաքննական գաղտնիքների, այսքան որ շատ ենք ուզում, որ հնարավորինս շուտ ավարտի, որ հարցը տեղականա, թե ինչի մասին է խոսքը։ Ուրեմն առաջինը, որ լրատվամիջոցը, որ աղբյուրը, որ կներկայացնի կաշառք վերցնելու տեսանյութը, խոսք եմ տալիս, ես մի քանի օր առաջ ասել եմ, հիմա նորից խոսք եմ տալիս, էքսկլյուզիվ ձեռքս իրանց լրատվամիջոցում կկտրեմ, եթե կաշառք վերցնելու նման տեսանյութ լինի։ Սա արվում է նրա համար, ու սա ես վստահ եմ, որ սա հակահեղափոխական սենց հենք ունեցող ապատերեկատվություն է, արվում է նրա համար, որ տեսնում եմ, որ կա ինձ վստահողների մի մեծ բանակ, ովքեր որ որից է ձևով չեն հավատում, որ կարող է նման բան լինի, որ ես որից է ձևով կապ ունենամ կոռուպցիոն դրսևորումների հետ, մասնակիցը լինեմ այդ դրսևորումներին, որոշների տարբեր մասերը մրմուռ է գալիս դրանից, բայց ոչինչ, մենք սովոր ենք, ես անձամբ սովոր եմ այդ վիճակներին ու բանով եմ վերաբերվում, ներողամտությամբ եմ վերաբերվում, բայց ամեն դեպքում նման տեսանյութ չկա, ես վստահեցնում եմ ու չի կարող նման տեսանյութ լինել։ Սա մեկ, երկրորդը, դուք գիտեք, որ դատախազությունում գործ հարուցվեց հեմոդիալիզի պարագաների գնման հետ կապված, ես ձեզ ի սկզբանե ձեզ ասել եմ, որ մեր նպատակը եղել է միայն ու միայն գնումների մասին օրենքին համապատասխանեցնելը պետական գնումները, տվյալ պարագայում բժշկական կենտրոնների կողմից այդ հեմոդիալիզի պարագաների գնման հարցը։ Ես կարող եմ ասել, որ դատախազությունը, չասեմ ամբողջությամբ, բայց մեծամասնությամբ իր մեղադրանքի հիմքում դրել է այն տեղեկանքը, որը որ մենք տվել ենք։ Տեսեք, ես ուզում հիշեցնել, որ առաջի հրապարակումը, երբ որ իմ շատ սիրելի լրատվամիջոցի կողմից, հետքի կողմից եղավ, թե պետական վերահսկողական ծառայությունում բիզնես են խլում Դավիթ Սանասարյանի մասնակցությամբ, մոտավորապես այդպիսի մի վերնագրով, անհասկանալի, հենց սրա մասին էր, սիրելի ժողովուրդ, այսինքն մենք հայտնաբերել ենք, որ կա նման խնդիր, դա իմիջիայլոց, որ մի քիչ ուսումնասիրեք Google-ում, կտեսնեք, որ ամբողջ աշխարհում այս հեմոդիալիզի պարագաների հետ կապված մաֆիա գոյություն ունի, տարբեր երկրներում տարբեր ձևով են տիրանում այդ մաֆիայի, այսպես ասած, այդ կոնկրետ այդ մաֆիայի տերկանում։ Մենք ասում ենք, որ դատախազությունը փաստեց դա, որ գնումների մասին օրենքի մի շարք դրույթների խախտումով է անցկացվել հեմոդիալիզի պարագաների գնման այդ մրցույթը։ Ասում ենք, որ 22 անգամ թանկ գնով են վաճառում պետությանը, ասենք մաքսը զերծելուց հետո այդ պարագաները 22 անգամ թանկ գնով են վաճառում պետությանը, այսինքն գերշահույթ են ստանում, որ եթե լինի մրցակցություն, բնականաբար այլ մասնակիցներ կմասնակցեն և բնականաբար պետությունը ավելի քիչ կվճարի, քան վճարել է։ Սա դուր չեկավ, բնականաբար, սա իրենց բնորոշման բիզնես խլել է, որովհետև իրենց այդ մենաշնորը տվյալ բժշկական կենտրոնում մեր վերացավ, և ես վստահ եմ, որ գնալով վերանալու է, անկախ թե այս գործը իմ հետ կապված ուր կգնա, ինչ կլինի, ես կարծում եմ, որ արդեն լուրջ արդյունք ունենք։ Իմիջիայլոց, երբ որ մեր առաջարկը ընդունել է բժշկական կենտրոնը, պետական վերահսկողական ծառայության առաջարկը ընդունել է այդ տիպային առաջարկի, բայց ոչ ամբողջական ընդունել է, պետությունը հենց մի մրցույթի մասով 13 միլիոն դրամի շահել է, այսինքն ավելի քիչ է վճարել, քան նախկինում, բայց նույն Վանաձորի ԲԿ-ն, երբ որ չընդունեց մեր առաջարկ ու նախորդ տրամաբանության այդ հունով շարժվեց, մեր հորդորներից հետո 30% ավելի թանկ գնով տեղի ունեցավ այդ գնումները։ Այնպես որ ես շատ վստահ եմ, որից է վարկյան չեմ կասկածում, որ այս գործը չունի այլ երկան մեղադրանքի կասեցումը, եթե այդպես գնաց բավականին լուրջ նոր պայքար է սկսվելու նոր Հայաստանում,
իրավական դաշտը մաքրելու պայքարը սկսելու Նոր Հայաստանում, ես վստահեցնում եմ դա, եւ ça ոչ թե նրա համար, որ ես եթե ինձ մեղադրեք, ես ձեր հետ կռիվ եմ տալու, նման բան չեմ ասում, բայց ես ասում եմ, որ քաղաքացիներն են տեսնում, որ ստեղ կա խնդիր, խնդիր կա։ Իմ փաստաբանները ավելի մանրամասները կներկայացնեն, հնարավորինս մանրամասները կներկայացնեն, թե որոնք են այդ խնդիրները, մնացածը մի եւ մի բանի եմ, հա, բարձի եմ ուզում պատասխանել։ Ինձ ասում են, դե երևի ամփորձություն արել։ Սիրելի ժողովուրդ, դատախազության հարուցած գործը հեմոդիալիզի պարագաների գնման հետ կապված լրիվ հակառակի մասին է խոսում։ Երբ որ ինձ ներկայացվել է հիմնավոր փաստեր, որ այս հիվանդանոցներում կա մոնոպոլիա, որ տարիներ շարունակ գնումների մասին օրենքը խախտումներով է անցկացվել, բնականաբար ես ի պաշտոնե այլ բան անելը, քան պահանջել, որ դաշտը ազատականացնելը, այսինքն համապատասխան գործընթացներ իրականացնելը չէի կարող, եւ ես արել եմ իմ գործը, այստեղ որից է ամփորձություն չկա։ Ցավոք չեմ կարող մանրամասների, ավելի մանրամասների մասին խոսել,